Հետևաբար շարունակենք մեր տաղավարում, արամ մեր լրագրողներից մասնագիտական ռիսկը մի քանի անգամ ավելանում է պատերազմական գործողությունների ժամանակ, բայց ես կարծում եմ, երևի թե նաև համոզված եմ, որ մեր գործընկերները այնտեղ պատվով են կատարել իրենց գործը։ Այո, տեսանյութը դա ցույց է տալիս, եւ մանավանդ Դավիթ Աթոյանի օպերատորի գործողությունները, բայց ընդհանուր առմամբ իհարկե զգոնություն է պահանջում ամբողջ իրավիճակը, եւ ամբողջ իրավիճակի մասին մենք խոսել ենք Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Արծրուն Հովանեսյան հետ։ Շնորհակալություն Արծրուն, ինչպես կբնութագրեք այս իրավիճակը, երբ լրագրողների նկատմամբ այդպիսի գործողություններ են իրականացվում։ Նման գործողությունների որակումը իհարկե մեկն է, Ադրբեջանը երբեք աչքի չի ընկել միջազգային նորմերի նկատմամբ իր հարգալից վերաբերմունքով, այդ թվում նաև լրագրողների։ Ցավոք այս անգամ կոնկրետ օպերատորն է տուժել, եւ մենք շատ ենք տեսել նման դեպքեր ապրիլյան պատերազմի ժամանակ, հետո էլ երբեք, եթե մի պետություն ի վիճակի է կարմիր խաչի ավտոմեքենայի վրա կրակել, ընդ որում հայտարարված դիտարկման ժամանակ, ես ոչինչի մասին չեմ զարմանում։ Եթե մի բանակ ի վիճակի է, չգիտեմ, մահացած զինվորի մարմին կտրել, գլուխ կտրել, ականջ կտրել եւ այլն, ցավոք չենք զարմանում, բայց մենք ի վերջո 21-րդ դարում ենք ապրում, եւ ողջունելի է այն հանգամանքը, որ աշխարհում լսում են, տեսնում են, գնահատական տալիս են։ Իսկ ընդհանուր առմամբ գնահատականը մեկն է, Ադրբեջանը միշտ էլ եղել է մեծ հաշվով 21-րդ դարին ոչ համապատասխան ու ոչ հարիր պետություն։ Պարոն Ավանսյան, զուգատպես նաև այս վերջին օրերին լրաուսը սահմանից մի քիչ շատ է նկատվում, որ կրակոցներն են շատ, ուղություններն են շատ, այսօր նաև ավելացավ եւս մեկ ըստեղության նոր բնույթի տեղեկատվություն, որ հակառակորդի զրահամեքենաների, տանկերի տեղաշարժը արձանագրվել, հետո ելման դիրքեր են հետ եկել։ Ես ուզում եմ ասեմ, թե մեր սարքերը, մեր այդ ջերմադիտակները հիմա թույլ տալիս են ամբողջ սահմանի երկայնքով վերահսկել միջտադիտարկում կատարել զինտեխնիկայի տեղաշարժի հակառակորդի։ Ինչպես այդ մասին առիթունացել են հայտարարել անմիջապես պատասխանատուները, կոնկրետ պաշտպանության բանակի հրամանատարը, խոսքը միայն ջերմատեսիլ սարքերի մասին չի, խոսքը միայն գիշերային դասադրման սարքերի մասին չի, եւ խոսքը առավելապես միայն սահմանի երկայնքի մասին չի։ Շատ դեպքերում մենք այսօր հնարավորություն ունենք, պաշտպանության բանակը հնարավորություն ունի շատ ավելի խորքը տեսնել, շատ ավելի խորքային շարժեր տեսնել։ Այո, այս զրահամեքենաների շարժը ինչ որ առումով հաճախ չկրկնվող երևույթ համարենք, չեմ ուզում ասեմ աննախադեպ է, որովհետև ի վերջո հակառակորդի գործողություններում կան նմանատիպ բնույթի օրինակներ, եւ պետք է ասեմ, որ այն հանգամանքը, որ մենք տեսնում ենք, ֆիքսում ենք ու նաեւ նշում ենք, դա շատ կարեւոր է նաեւ իրենց հասկանալու համար։ Ինչի չկար մինչև ապրիլ, այսինքն այնտեղ մենք ինչ որ իմաստով խոցելի էինք։ Չի ասի չկար, ուղղակի այս մագարտագի, հա, նույն մագարտագի չէր միգուցե, նույն աստիճանի չէր։ Այո, ապրիլյան պատերազմից հետո այս առումով մեր մագարտակը շատ է աճել։ Այսինքն ամբողջ սահմանի ցանկացած կետում, եթե ինչ որ մեծ հաշվով, այո, եւ գիշեր եւ տեխնիկայի տեղաշարժը լինում, մենք այդ ամենը արձանագրում։ Եթե մենք ունենք այսօր տեխնիկական հնարավորություններ տեսնել ամենափոքր դիվերսիոն խումբ, այսինքն 2-3 հոկանոց մարդկանց տեղաշարժը, որոնք միտումնավոր այսպես թաքնված են գալիս, հետեւաբար զրահատեխնիկան անել, զրահատեխնիկայի խումբը տեսնելը շատ ավելի հեշտ է։ Հյուսիսային ուղղությամբ այնուամենայնիվ հակառակորդը կարծես թե վերջին օրերին ակտիվ է, այդ տանկերի շարժը ինչ-որ բան նշանակում է, ինչ-որ բան խորհրդանշում է, թե դա հերթական ինչ-որ մի առօրյա է։ Գիտեք, կարող է և նշանակել, կարող է և չնշանակել, այսինքն միշտ չէ, որ նման շարժերը կոնկրետ բան են նշանակում, բայց հաճախել նման շարժերը իրենք ստուգողական են, այսինքն ինքը կարող է նշանակել, եթե մենք ասենք այլ ռեակցիա տայինք կամ չնկատեինք եւ այլն, բայց եթե նկատել ես, միգուցե այսինքն իր միսիան ինքը չկատարեց, պետք է այստեղ էական չի, թե ինչ որ ինչա նշանակում իրենց քայլերը, էական այն է, որ մենք այդ քայլերը բոլորը տեսնում ենք, ֆիքսում ենք, եւ էական այն, որ հակառակորդը հասում է, որ մենք տեսնում ենք, հետեւաբար իր պլանները ամեն րոպե կարող են խախտվել եւ փոխվել։ Իսկ մեր գլխավոր խնդիրն այն է, որ հակառակորդի պլանները ի վերջո
չիրականացնենք, թույլ չտանք իրականացնենք։ Երբ ասվում է պաշտպանության բանակը դիմեց պատասխան գործողությունների կամ ասվում է ձեռն պահ մնաց, որ դեպքերում է ընդհանուր առմամբ այսպես ըստ գիտության դիմում եւ չեն դիմում։ Մեծ հաշվով պատասխան գործողությունների դիմում ենք, երբ որ քիչ թե շատ թիրախային կրակոցներ են իրականացնում հակառակորդի կողմից դիրքերի ուղղությամբ, եթե անկանոն կրակոցներ են, գիտեք, գիշերային ժամերին շատ են լինում անկանոն կրակոցներ, ասենք հակառակորդի զինվորները կարող են վախից կրակել, կարող են, չգիտեմ, նախազգուշացնել, ուղղակի, չգիտեմ, անփորձությունից եւ այլն, շատ անկանոն կրակոցներ են լինում, նման կրակոցներին մեծ հաշվով չենք պատասխանում։ Անլոգանսյան, այդ կրակոցներին անդրադառնալով, մի քանի այսպես բնույթի կրակոցներ կան, հա, անկանոն կրակոցներ, հետո կանոնակարգված, բայց ոչ շատ մեծ թվով հրացքային զենքերից, հետո դրամաչափն է սկսում փոխվել 60, հետո 82 մմ-անոց։ Այդ դրամաչափի փոփոխությունը զուտ ռազմական նշանակություն ունի, թե նաև այստեղ քաղաքական ինչ-որ երանգ կա։ Առաջի հերթին ռազմական, այնուամենայնիվ, որովհետև կողմերի ինժեներական կահավորման հագեցվածության աստիճանը թույլ է տալիս շատ ու շատ հրաձգային զենքերի, հատկապես ոչ ինտենսիվ կրակոցները իջիկ դարձնել, անիմաստ դարձնել։ Դրա համար այս տարիների ընթացքում, ասենք, կիրառվող զինատեսակների դրամաչափերն ու, ասենք, հեռահարությունները սկսեցին մեծանալ, գիտեք, մինչև 14 թվականին նույնիսկ մենք ունեցանք բավականին ակտիվության փուլ, չէ՞, բայց այն ժամանակ հրետանի չկիրառվեց։ Իսկ 15 թվականին սկսեց հրետանային միջոցներ կիրառվել։ Այնուամենայնիվ, այստեղ կա առաջերտին ռազմական բաղադրիչը։ Բայց ասել, որ չկա քաղաքական, չգիտեմ, կամ քարոշճական եւ այլ բաղադրիչներ, դա էլ սխալ կլինի։ Ի վերջո բոլոր բաղադրիչները լեական են։ Ես մի կարևոր բան կուզենայի ասել, որ այս անցող օրերի, այսպես ասած, կրակոցների քանակը լարվածությունը այնքան էլ աննախադեպ չի, մի տեսակ բան է հնչում, որովհետեւ ի վերջո ընդհանուր առմամբ խախտումները մեր մոտ, եթե շատ ընդհանուր ասեմ, 3 այսպես կատեգորիական առօրյա, սովորական, որոնք մենք կարող ենք անկանոն անվանել, կարող ենք անվանել, չգիտեմ, սովորական, կան մի փոքր ավել դրանից եւ իհարկե լարված վիճակ։ Ես այս օրերի ընթացքում մեծ հաշվով դες մի փոքր ավել է եղել, այսինքն այդ առօրյա սովորական կրակոցներից, որոնք մի քանի տասնյակ են լինում, մի փոքր ավել է եղել։ Մեծ չի եղել, որովհետեւ անգամ 60-80-ից ասենք ականնետերի կիրառությունը էպիզոդիկ 1-2 դրվակ է եղել։ Դիպուկահարների մասին, որոնցից տուժեց, հա, մեր գործընկերը, դիպուկահար հրացանների տիպն էլ, այսպես ասած, կատարելագործում է, որքան ես հասկանում եմ։ Իհարկե, իհարկե։ Եվ իստեղլալ է կոչվում, ինչ է կոչվում այդ 14.5 մմ-անոց ադրբեջանական դիպուկահար հրացանը, իստիգլալ, որը ըստ էության հայտնվեց 2000 թվականների կեսից հետո։ Տրամաչափի մեծացումը, հզորացումը եւս պայմանավորված էր այն հանգամանքով, որ հայկական կողմը, ասենք, տարիների ընթացքում իր ինժեներական կահավորումը հզորացրեց եւ այդ արկելապատնեշները, այդ հողեպատնեշները եւ այլն այնպիսի հաստություն, այնպիսի խորություն ստացան, որ սովորական 7-60 մմ-անոց, ասենք, դիպուկահարացանի կրակոցը անարդյունավետ դարձավ։ Եվ ինչպիսի խտությամբ են նրանք աշխատում, այսինքն մի պոստի նկատմամբ քանի մոտարապես կարող է լինել դիպուկահար։ Դա շատ խիստ հարաբերական բան է, թիվ կարող է լինել։ Նախ դա ստատիկ չի, այսինքն մեկ օր կարող են ինչ-որ մի տեղամասում իրենց դիպուկահարները շատ լինեն, ինչ-որ խնդիր փորձեն լուծեն, ու ինչ-որ մի ժամանակ այդ տեղամասում կարող է ընդհանրապես դիպուկահար չլինի, թողնեն գնան, ասենք, այլ տեղամաս։ Եվ իրավիճակից է կախված։ Սովորաբար թե մեր թե իրենց բանակում ջոկում, այսինքն մինչև 10-11 հոկանոց անձնակազմ ունի իր դիպուկահարը, այսինքն այդ սովորական մեկ դիպուկահար, այսպես ասած, բաժին է հասնում մեկ ջոկին։ Դա ստանդարտ է, դա կառուցվածքի մեջ է, դա գաղտնիք չէ։ Բայց իհարկե միայն այս մի դիպուկահարով ջոկին բաժին հասնող խնդիր չես լուծի այս հրամատային պայմաններում, երբ որ դիպուկահարային գործողությունները ակտիվանում են, կիրառվում են, ասես ասած, այլ հաստիկների դիպուկահարներ եւ հատկապես այդ մեծ դրամաչափի դիպուկահար զենքերը, որ գոյություն ունեն, իստիգլալ լինի կամ, չգիտեմ, սեյվնետ լինի մեր դեպքում, կամ այլ բաներ լինեն, դրանք մեծ հաշվով ջոկի դիպուկահարներ չեն, դրանք այլ ռանգի դիպուկահարներ են արդեն։ Շնորհակալություն։ Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Արծրուն Հովանեսյան ժամը 23-ին հեռանկարի տաղավարում է լինելու Գերմանիայի հայոց թեմի առաջնորդ եւ Պոլսո հայոց պատրիարքանի տեղապահ Գարեգին արքեպիսկոպոս Բեկչյանը, իսկ այսօրվա հաղորդումը կշարունակի Արտակը։